Շնորհակալություն Օնարշակյան, Պարոն ուզում եմ ես հիշեցնեմ, որ այսի մեխանիզմ մեր երկրում կիրառվեց մարտի 1-ի դեպքերի ուսումնասիրման ժամանակ անկախ մարմին, ելի սահմանափակ ռեսուրսով, բայց բավականին հետաքրքիր լիազորություններով, որի անդամ եղել եմ ես։ Ինչով ավարտվեց, առաջին իզեկուցից հետո իշխանությունը ներկայացնող փորձագետները անհետացան, ես եւ Տիկին Սաֆայանը շարունակեցինք եւս 4 զեկույց, որոնք շատ կարեւոր փաստարկված նյութեր էին պարունակում, որոնք ներառվեցին հետագայում նաեւ քնչական մարմինների կողմից այդ գործը քննելու ժամանակ։ Դա անկախ մարմնի մասով։ Համաձայն եմ շատ տեսակետների հետ, որ դուք հնչեցնում եք, որ վստահության մթնոլորտը ամենակարևորն է նման հանձնաժողովների աշխատանքների ընթացքում, բայց այդ մթնոլորտը մենք միասին պիտի ստեղծենք։ Նաեւ 7-րդ գումարման ազգային ժողովը իհարկե նախին իշխանությունների ժամանակ տեղ ունեցած քարորիա պատերազմի դեպքերի ուսումնասիրման ժամանակ նաև ընդդիմությունը ներկայացնող մեր գործընկերները մասնակցում էին, և ես չեմ տեսել որևէտեղ որևէ բացասական տեսակետ, թե Բարգավաճ Հայաստանի, թե Լուսավոր Հայաստանի մեր գործընկերների կողմից աշխատանքի նկատմամբ որևէ այսպես խուսափողական ինչ-որ բաներից, դրսևորումներից, այդպեսի բան չի եղել։ Նույնն էլ այստեղ է լինելու, և հենց դրա համար էլ անձամբ ես շատ եմ կարևորում, որպեսզի ընդդիմությունը իր մասնակցությամբ գոնես վերջին 6 ամսվա ավելացման դեպքում փուլին մասնակցի, որովհետև վերջնական փուլը ինքը տալու է շատ հարցերի պատասխան։ Այն ինչ որ կարդացինք, կարդացինք, այն ինչ որ փորձագետներին ներգրավեցինք, ներգրավեցինք, այն ինչ որ պետքա ամբողջացնենք այդտեղ, մենք տեսակետների բախման կարիք ունենք, ընդ որում օբյեկտիվ, փաստարկված։ Բայց շատ լավ կլիներ, որ այս մեկ տարվա աշխատանքներին էլ մասնակից լինեք, և ինքներդ համոզվեք, որ այդ փակ դռների հետևում այնուամենայնիվ որևէ դավադրություն այնտեղ չի պլանավորվում որևէ մեկի դեմ, ընդհակառակը այդ աշխատանքները մեզ պետքա մեր երկիրը առաջ տանելու և դասեր քաղելու համար։ Շատ, շատ կարևոր գործընթաց է ինքը իր բովանդակությամբ, իհարկե սահմանադրական պահանջ է, հիմա դուք այլ մեխանիզմ եք առաջարկում, նման մեխանիզմի փորձ ունեցանք, և չեմ կարծում, որ այնտեղ մենք լավ ավարտեցինք։ Ամեն ինչ կապված է, թե մենք ոնց ենք վերաբերվում այն պարտականություններին, որը մեզ տրված է, մեր լիազորությունների մեջ են, և մենք անելիք ունենք մեր պետության առջև դրված խնդիրների լուծումը նաև այս ճանապարհով հասնելու համար։ Քնիչ հանձնաժողովները կարևոր են, և ես մի բան էլ ասեմ, ես գիտեմ, որ դուք առանձին զրույցներում դրական եք տրամադրված եղել, երբ որ մենք որոշել ենք կանոնակարգ օրենքում փոփոխություն անենք և խստացնենք չգալու բանը, ասեմ ձեզ, շատ քիչ մարդիկ են, որոնք չգիտես ինչի մերժել են չգալը, բայց ես համոզված եմ գալու են, դա լինի Վարդան Ոսկյանը, թե Տիրան Խաչատրյանը, թե Մովսես Հակոբյանը, չեն կարա չգան, եթե չգան, դա նշանակում է իրենք խուսափում են մի բանից, որ չօգտվել ես հնարավորությունից պարզապես անհնար է պատկերացնել։ Նախորդ քարորիայի ժամանակ ում հրավիրել ենք եկել, որտեղ դրա բարոյական ճնշումը շատ մեծ էր բոլորի վրա, այստեղ տարբերակված որևէ խնդիր պետք չունի, բոլոր նախագաները, ում որ կանչել ենք, եկել են, վարչապետները, բոլորը, միայն Յուրի Խաչատուրովիչ եկել, անձամբ ես ըմբռնումով եմ մոտեցել, որովհետև նաև անթույլատրելի էր մեր առաջին պատերազմի բովով անցած զինվորականը ինչ-ինչ պատճառներով խուսափի գալ քնիչ հանձնաժողով, և պարշակատով պատասխանել բոլոր այն հարցերին, որը որ պատերի տակ պետքա չպատասխանվի։ Օնակոնի Գասպարյանի գալը շատ շրջադարձային էր, դրանից հետո որևէ զինվորականի մերժումը գոնե մեր հանձնաժողովի անդամների կողմից ընդունելի չի, ասեմ ձեզ, որ մեր կանոնակարգ օրենքի փոփոխությունների նախագիծը պատրաստ է, մենք աշխատանքային քննարկումների փուլ անցել ենք Արմեն Խաչատրյանի և մեր հանձնաժողովի բոլոր անդամների ստորագրությամբ, պարոն Խաչատրյանը կներկայացնի այդ նախաձեռնությունը, կբերենք ազգային ժողով, և կարծում եմ, որ ապագայի համար էլ այս գործիքը շատ պետք է ազգային ժողովին, որպեսզի որևէ մեկը, որը պաշտոնավարումից դուրս է եկել, մտքով չանցնի, որ ինքը միայն պաշտոն ունենալու դեպքում ունի պարտականություն, նաև ինքը պետք է պատրաստ լինի պաշտոն չունենալու դեպքում ներկայանա համար մեկ քաղաքական հարթակ և պատասխանի հարցերին։ Շնորհակալություն։